Abushimega bidialas yetichas knas vor amerigan miatsel nahantnere haygagani pari luis Pari Luis, sener avte mikanior antsa viraruchi lesank yes tezi garotsa. Kani vor yes tez sirumem. A mysesagi serche. Vazem bazaves yes sirumem im hantisa des. Aisor Facebook-i vra kretsi, aisin ais zrakir vor hima mia zamanak zukaher gnergayatsvi ader yev ashkhari 4 kogmen an inch vor Hisus chigertsa vnel. Իմ հայրիկս ինձ համար դրամատրած է եւ գլինի քրեցի նո արցախ ավենյու ինգլենդը գիտեք այդ մենց աղմուկ մի լավ գլենդերի մեջ թաղամաս մգա բիդի գոչվի արցախ մերժվեցավ ինչպես կլա մերժվեցավ չոր քաղաքապետարանի խորհուրդը այո ասավ հա բայց այդ հանցնախումբը որ ադիգա գվերադեսի այդ հարցերը մերժեց եւ նորեն սեներ մարտիկ կամ ասենք ասեմ հայեր սկացումներով մոդեցան եւ ոչ թե դրամապանության եւ գիտեք որ նույնիսկ եթե Հովնանը Բերբենքենն էլ գլենդել կար օրնեցի այս արցախ ճանաբարը հալելույա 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 եւ հալեցավ պիտի չեր փոխվեր քանի որ աստված գոյություն ունի ուրեմն այդ օրնություններն է Բարձաբես գնմանի ինչպես ես ցեզի շատ անգամներ շատ վատ բաներ եմ ասում, բայց իմաստ չունի։ Չէ՞։ Ուրեմն, եւ որ սկացումներով կմոդենակ ամեն ինչին եւ մարդիկ կսկսեն գարձել, որ իրենք ամեն ինչ կնանեն էլ, այդ ժամանակ է որ չես կնար հաջողվի, քանի որ դրա անպանությունը կբարդացրե, որ ոչ թե աստուծո գամքով, որ ամեն ինչ դա եկեղեցի կացիկ աղոտ չաղոտեցիկ ադոր համար չեղավ։ Հովնանն ա չեղավ չորնեց, քան հիմա վաղը Սավտարաբադի հուշարձանը պիտի օրտնե Սանտա Կլարիտայի քերեզմանի մեջը։ Հայոց մեր ասկի ամենահզոր հաղթական բարձանքը քերեզմադան մեջը պիտի օրտնվի, որ ներերները ոտքի ելեն եւ որ Աստված կա եւ իրենց պիտի դառնի։ Ուրեմն սեներ, նույթականն է ամեն ինչի ճանապարհը։ Այդ Harvard-ն մինչեւ Wilson at Maryland բողոդային վրա արևտրական հաստատություններ կան եւ որ այդ ճանապարհին անունը պիտի փոխվի ուրեմն այդ մարդիկը իրենց փոլոր թղթապանությունները պետք է փոխեն իրենց այցեդոմսերը պետք է փոխեն իրենց մաքուր հայերենով ասեմ այս մեկը եւ գնանք ցուցին զերացային եւ ասեք ես գիտեմ հայերեն հին հայերենի ինչ է լիցենսիաները, որ ավանակ Հայաստանի մեջ օգտագործում են, լիցենսիա։ Հայերենը գնանք զանգարել եւ ինձ ասել լիցենսիան ինչ է։ Քանի վերջո 101 պատճառները մեկն է, որ այս ասկը աբուշ ասկ է։ Ներվեցակ, ներվեցեք։ Ուրեմն, եւ որ դրամապանական օրեն մոդեցվեր այդ հարցին, եւ նախքան իմենս քեզմե երկար է Եվ տան քաղաքապետարան ցույց տան ամեն մարդու որունը երկար է հասկացողության մեջ մտցվի։ Պետք է կոկովի փերել հաստախումը, որում մեջը փաստապաններու խումը լա, որ գնան սպառվել այդ լիցենսիաներու հաստեներու փոփոխության pedagogan մասշտաբով թիմել։ Եվ հետո նյութական մահաբահովել, որ այդ բոլոր հաստատությունները, արևդրական հաստատությունները որ իրենց պետք է այցեդոմսերը, իրենց նամակը թուղթի վրայի բաները, հասցեները պետք է փոխվեին, վճարվեր, փոխվեր եւ դրամատրվել իրենց։ Եվ նայեցեք, այդ շրջանի մեջ այդ շաբա շատ հաստատություններ չգային։ Տերևս 100։ Այդ ծախսերը ամեն հոգային հաստախումբով նստեին, անեին, այդ մարդիկ նա այո գսեին։ Բայց
ինչու օրինակի համար մի խումբ հայեր իրենց բաները սկացումներու պատճառով այդ թաղինաունը Արցախ պիտի տրվի։ Եվ ավասիկ մերժվեցավ եւ իսկապես նույն էշությամբ, որ դարիներ առաջ միշտ հայկականը գմերժվեր գլենդելի մեջ, այս մեկն ամերժվեցավ, քանի որ դրամփանական օրեն չի մոդեցան։ Եղավ սեներ։ Այս շաբով իմ գարձիկը, ձեր գարձիկը գրնակ արդահայտվել, բայց ավելի կարևոր է, որ զանգարեք եւ ինձի ասեք, լիսենսիա բարին հայերենը ինչ է, որ մեր ասկա այսօր չի գիտեր արդահայտվել եւ ասել։ Պետական չափանիշով, հանրային չափանիշով եւ այժմ սպյուրքի արևելահայերի չափանիշով։ Տեսնում եք չարթը ուրդեղից է գալիս։ Ուրեմն, մենք անգամ եւս կգտնեմ ձեր բոլորին, քաղաքական հեղափոխությունները ժամանակավոր են, իսկ մշակութային հեղափոխությունը մշտական է։ Մեծ փիլիսոփամը գա, Ադիգա Քրաձե ասիգա, հիմա անունը չի դամ, բայց պարզապես նայեցեք իր աչքերին։ Եղավ սիրեներ։ Այս շաբաթը վերջին CNN-ի վրա ներկայացվեցավ Parts Unknown ծրագիրը Անթոնի Բորդենի գոմե, որ Հայաստանն էր։ Եվ ամեն հայ դիտեց այդ բոլորը սկացումներով, մեր երկիրն է, մեր Հայաստանն է։ Եվ շատեր ասեցին, բայց ինքը ընդհանրապես ջաշերու մասին գխոսի, այստեղ շատ ջաշի մասին չխոսեցավ։ Քանի որ այս ծրագիրը ջաշերու մասին չէր։ Parts Unknown-ը երկրակունտի այդ միջավայրերն են, որ մարդիկ չեն եղած եւ անոնք կներգայացնեն, իսկ ջաշերու մասին ուրիշ ծրագիր ունի։ Բայց երկու հետաքրական դվյալներ գային այդտեղ, որ ես կուզեմ անդրադառնալ, մեկը դ փոլոր ծրագրի իմաստն էր, իսկ մյուսը մեր հայ ասկի լիսենսիայի այդ որ դուք կասեք վնաս չունի, 100 տարի առաջվա վնասներից էր։ Այդ մեկադովը սկսիմ եւ հետո գանցնիմ այդ իսկապես այդ ծրագրի, որ 100 անգամ ավելելավ էր 100 միլիոն the promise շարժաբատկերին, որ բարձրապես Թրամի մսխում էր, բայց վերջիվերջո այդ մենս բարերար Կիրկորյանի Կումարը, որ հատկացուցած էր, սպյուրքի օլիգարխները պետք է ուդեին եւ գերան եւ մեզի դրամատրեցին the promise on մագարտակ շարժաբատկերը։ Հիմա Անթոնի Բորդենի այդ Parts Unknown-ի մեջը, գիշեք Գյումրիի մեջ այդ նոր քերեցիկ աղջիկը Դիգինը, որ ամուսնացած էր Արեմդայի հետ, չէ, այդեղ չէր, Ադիգա Ղափաման պատրաստեց, բայց Գյումրիի մեջ նորեն, որ ասեց այս ջաշին անունը Քելլե է, Քելլե։ Եթե մենք չիմանանք լիսենսիայի հայերենը, ծեր թորնիկներն է, եւ որ այդ փարը պիտի օգտագործեն, քանի որ իրենց համար հայերենը լիսենսիա է, լիսենսիա գլար, ադեր թշպախտությունը, իսկ ամենակարևոր պատկամը այդտեղ, որ միան թե հայերուն համար պետք է լա, դու գիտեք, որ ես ընդամենը միշտ իմ գազմագերբության անունը knowledge track է, we deliver knowledge, այսինքն գիտելիքների փոխանցում կգադարենք։ Այդ երեք երդասատները, որ նստած, որ այսօրվա երկրակունտի ամենակարևոր արևդուրի դվյալների մասին կխոսին, որ անգլերենով գսվի IT sector։ Այդ երդասատները մեկը սա, որ մեր բամուչյան մեջ մեզ մի ամեն ինչ խլեցին, դեղահան հանի արեցին մեզի, մեր դուներեն թուրս նետեցին, մեր հողեն թուրս նետեցին, բայց չգրցան մեկ բան մեզանից առնել, եւ այդ մեկը գիտելիքներն են, այսինքն knowledge հասկացողությունն է։ Կարգե, երկու տեսակի գիտելիքներ կա, կա ընդհանուր գիտելիքներ, որ հայ ասկին օգուտ չէ, իսկ ամենայն կարևորը հայ ասկի իր մասին գիտելիքներն են, որ այսօր մեծամասնությունը չունի եւ թշպախտությունը հոն է, որ քելեն միջազգային չափանիշով թրկերեն բարը մնացորդած հայ ժողովրդի ջաշադեսագի անունն է Փարի Լույս։ Անցնենք ցեր գարձիկներին եւ խնդրեմ
ինձ ասացեք, լիսենցիայի հին հայերենը ինչ է, եթե ցեզ մի մարդիկ կան, որ հին հայերեն գիտեն։ Բարի Լույս ձեր գարձիկը։ Բարև ձեզ, պարոն Ստեփան։ Բարև, ինչպես եք։ Շատ լավ, դուք ո՞նց եք, լավ եք։ Ես լավ եմ։ Լիսենցիային հայերեն ինչ է։ Արտոնագիր, արտոնագիր։ Ընդունելի է։ Այո, կարելի է։ Ոնց որ ասած ցույցադրություն էլի, այնպես բանա դուրս գալի։ Բայց կարծեմ ավելի ճշգրիտ բառ ունի ինքը։ Բայց այն հոմանիշները դուք արտոնագիր։ Արդյոք ասում եք արտոնագիր, լիսենցիա։ Այո, այո։ Հոյակապ։ Ուրիշ բան մը գուզեիք ասել։ Ուզեմ ասել, որ ձեր հաղորդումները շատ հաճելիալ դեր միշտ։ Շնորհակալություն, բարի Լույս։ Բարի Լույս։ Նա, բարի Լույս։ Ձեր գարձիկը լիցենցիայի հայերեն դարբերակը։ Բարի Լույս։ Բարի Լույս, ձեր գարձիկը։ Ուրեմն լայսենսին հայերեն թարգմանությունը արդոնակիր է։ Լավ է, լավ։ Արդոնակիր։ Արդոնակիր։ Քիչ աչվա մարդի ինչ ասավ։ Չես հիշել գոր։ Եղավ, շնորհակալություն։ Նայենք ուրիշները ինչպես են։ Բարի Լույս։ Բարի Լույս, ձեր գարձիկը։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դու ասեցիր վգայական։ Այո, այո, այո։ Եվ որ իրարու հետ խոսեք, որ ես հոն էի, ներկա էի, ագան չես կասնի մինչև այդեղ։ Եվ ադոր ես իմացա, որ դուք վգայական ասեցիք ձեր կովի գողագիցին։ Հետաքրական է։ Այո, ամուսինս է։ Այո, արդոնակիր, վգայակիր, դեսակ, ուրեմն կան հին հայերենով լավ բարեր կան։ Եվ վստահ եմ, որ դեր ուրիշ բարեր ապիդելն են։ Շատ շատ շնորհակալություն։ Բարի Լույս։ Շնորհակալ։ Բարի Լույս։ Սեներ Աստված ներսենը սա, որ մեկ ռոբե ունենք, այստեղ Facebook-ի վրա է մարդիկ բավական աշխուժ իրենց գարձիկները գանցնեն, ուր կնաց այս քիչ աչվա դեսա, ուրեմն լիսենցիային մակուր հայերենով, ուրեմն արդոնակիր, վգայակակիր, ուր էր, հիմա դեսա, լիսենցիային ընդամենը արդոնակիր է, ադիկա արդեն սվեցա, պետ ուրիշ պար մնագար։ Լիազորակիր, հետաքրական է, շնորհակալություն Լուսին է, ադիկա գուզեի դեսնել։ Իսկ այժմ սեներ, ետ վերադառնանք աստուծո կամքով արևդուրի ծանոցումներուն, քանի վերջևեչո միան արևդուրով գա հայոց փրկություն, եւ ետ վերադառնանք ցեզի գսեմ, որ հաջորդ թիվի մեջ ինչ հետաքրական բանը դիտավելնա։ Իսկ այժմ օրհնեցի եւ բահբանեցի Սարդարաբադի հուշարձանը քերեզմանի մեջ, բարի Լույս։ Սիրելի բարեկամներ, բոլոր այն մարդիկ, որոնց շահաջողվեց գնել տոմսեր, լեգենդար Մալխաս եւ ընկերներ ջազ համույթի ամերգին, ունեն հոյակապ հնարավորություն մասնակից դառնալու Ռոմանով ռեստորանային համալիրում անմոռանալի ջազային երեկոյի։ Սիրված երաժիշտներ, արտակարգ ճաշատեսակներ, անսահման խմիչքի ընդմիջյան, մի խոսքով անկաշկանդ եւ անմոռանալի իսկական երևանյան երեկո։ Մայիսի 25-ին երեկոյան ժամը 8-ին Ռոմանով։ Distractions, they're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Thank you.
Սենե քինի պարադոնը, որ արդեն մոդիկ է մի 10 օրից, ամսուն 10-ին է, չէ, 20 օրից է, դոմսերը գրնակ ապահովել 75 դոլար է, պիտի մտնակ, ոյ մեկ ժամանակ գրնակ կալ 12-6-ի մեջ, պետք չունի գա 6 ժամը հոդը լալ, գրնակ կալ 9 դարբեր հայկական քինիներ համտեսել, 5 դարբեր բրենդի կոնյակ հասկացողությունը համտեսել, մի քանի վոդկա, սիգար գրնակ ծխել, բանիր գրնակ ուտել, պրեզիդենտը ֆրանսական բանիրի ընկերությունը պիտի իր բանիներու դեսականին ներգայացնի, որ քինիներու հետ կերտա, շոկոլադա ընկերությունը իր դուրմերը պիտի ներգայացնի, որ գրնակ քաղցր-քաղցր ընդունիք եւ զվարճանալ։ Իսկ նրանք, ովքեր գուզեն քիչ մաս մեր հայկական ապերոյական իրավիճակեն, որ մենք ամեն ինչ գիտենք, բայց ոչինչ գիտենք հասկացողությունեն դուրս ելել, քինի տասարաններ եւ կոնյակի տասարաններ, որ ինչ է չափանիշները, ինչպես քիննաս, ինչը լավ է, ինչը վատ է, եւ ինչ տարբեր տեսակներ կա, եւ ամենեն կարեւորը շնորհքը, ինչպես կվնաս խմել քինին կամ կոնյակը։ Իսկ երեգոյան հազվակույտ 100 հոգիի համար ճաշկերույթ մգա, նրանք ամեն մարդ պիտի չգնանակ մեկին կալ, բայց միստերը բավական հարմար են, 60 դոլար տասարանները, 75 դոլար ընդհանուր մուտքը, ժամը 12:06-ը։ Իսկ գիշերվա ճաշը, որ ամեն մարդ չի գնար, քանի որ շատ թանկ է, 200 դոլար է սեներ, եւ նայեցեք, մարդավարի ճաշ պիտելա, ոչ թե խոզավարի։ Գիտեք, մենք հայերս սիրում ենք սեղանին վրան, եւ եթե չլա գներվինք հետո, մի 50 դեսագի ճաշ պետք է լա, որ խառնենք իրարու, հետո դուն եւ տանգեսենք, որ վայ, ինչ անանկիստ սկացի, եւ հետո սիրտի գաված ունենանք, քանի որ խոզը, ծուգը, միսը, հավը, մարդու բուդը իրարու հետ չեր տար, սիրելիներ։ Այս բարակային 5 տարբեր ճաշադեսակներ, շովորական, այդ ինչ որ այդ անկյո մեջը հարսանիք եղավ սեներ, հավատացեք, առանք բաներ ըրին, 5 course meal դրամարտեցին, կենթադրեմ, բացի եթե նոր աս բանին իշխանին նոր գինը, եթե հայկական բան ունի մեջը, որ Լոս Անջելեսեն հայկական ճաշեր դարազ է հետ այդտեղ։ Մի մօրնակ, որ այս ուրբաթ երեգոյան Գլենդելի արվեստի հայկական արվեստի պատկերասրահի մեջ տեղի ունենա Քրիստինե Սիրականյանի Emergence ցուցահանդեսը։ Հայուհիմը առաջին անգամ կներկայացնի իր գործերը, եւ այդ մշակույթը, որ նորություն չի ստեղծեր, չի գնար կոյադևել, այլ բարձաբես, եւ որ Google-ի հերթակ հիմա եւ գրեք license uncle english what is it in armenian, քանի որ Հայաստանի լեզուն այսօր լիսենսիա է, Google-ը լիսենսիա կգրի այդտեղ։ Իսկ իհարկե pedagogan չափանիշով արդոնակիր է, բայց ումին միջի մակ Հայաստանի պետության ով վստահել, որ հիմա պիտի վստահիք, քանի որ Google-ը թել լիսենսիա ասում։ Իսկ արդեն սկսավ էջերը վաճառվել, հաջորդ թիվին սեպտեմբերին միտարադարակվի, սեպտեմբերեն առաջ օգոստոսին ասիգա 5000 օրինակ պիտի ծրվի, հիմա 2500 ծրվեցավ, կովս մի 400 հատ մնաց, մի քանի դեղերը պիտնեմ, եւ բահ գլադի գամակուր այրենով։ Իսկ օգոստոսի վերջավորության գծրվի 5000 օրինակ, եւ այս անգամ ինքնաշարժերու հատվածը միտավելնա մեջը, ավտոլիսինգ, ավտորենտել, ավտոբադի շապ, ավտո ինչ կա ուրիշ, անիվ, ավտո, աս ավտո բաներին, ինքնաշարժերին, օտոմոբիլ հասկացողությունը անգլերեն լեզվով, եւ ամենահետաքրականը գիտեք ուր է, մեջը մի 4 կամ 5 edge բիդի դերեգություն, գիտելիք, knowledge, մակուր հայերենով եկեք գործազենք ասիկա, ես ցեզի knowledge բիդի փոխանցեմ Oscar Banker-ի մասին, Ասադուր Սարաֆյանը, որ այս մեր այսօրվա երկրակունքի ինքնաշարժներ օգտագործող մարդկանց մեծամասնության իր ստեղծած
քյդերն են, որ օգտագործում ենք։ Եվ այսպեսով արգտալնա այս մեգա քիդելիկների մարանը եւս։ Եղավ սեներ, նրանք ովքեր ինքնաշարժի կորձի մեջ են, եթե գուզեք ձեր անունը հերախոսատիվը լա ծրի է, եթե անունը հերախոսը հասցեն website գայքեջը հերախոսի համարը եւ այդ բոլոր դվյալները ամբողջ տարին $100 է։ Եվ մոդի գաբակային գայքեջի մեջն է, մինչեւ երկու շաբաթին գայքեջն է պատրաստվում։ Վերջապես արևդուրը դի ձեր բոլորին հետ։ Հիմա վերադառնանք ձեր գարձիկներին։ Ձեր գարձիկը Pare Luis. Pare Luis. Pand, es mer herradesinerin ersno mer mediayi dasht, entrarapes portakanutyun neta vor mer jogurtin, boyetev nranq Hayastanum parskeren kam araberen chen imanum vor imanan kellen lenuma glugh. Mek parskastanum votu glugh en gasum banin. Բաց Իրանական դեզի մեջ քալլա է գուտակո բայց այս բանը խաշին ասեն կովի ոտ այսինքն այն ինչ որ իրականությունն է խաշը հայերեն նայեցեք Հայաստանում չեն հասկանում որ այդ չէ որ ուրիշ լեզու չեն իմանում բայց նայեցեք խաշը հայերեն բարի խաշել բարից գուկա չէ խաշը խաշից խաշելից է գալիս այո խաշելու բայց ոտն են խաշում էլ մե բանկավոր է ներս խաշում է չէ հայ մնան ամեն ինչ կխաշի շնորհակալություն հա խնդրեմ բարի լույս այս հարցին շուրջ բիդանտատանան որ սիրելիս ինչ կսպասես ասկեմը որ նույնիսկ իր թբրոցները այսօր սպիրկի տարածքին լիբանանեն մինչև լոս անջելես աներոջ լիբանի մինչև ամերիկա ասենք Սիդնիեն մինչև Թորոնտո, Բոնես Այրիսեն մինչև ուրիշ ուր դպրոցկա, Նյու Ջերսի։ Դպրոցներ կան մեր ասկ երեխաներուն հայ բահելու համար, բայց ոյ մեկը հայերեն չի սորվեցնում եւ հայերեն իրենց համար կարեւոր չէ։ Հիշում եք ես միշտ ամեն նոր դարվակի շերվա ծրակին մաղթում եմ որ հայկական վարժարանները փակվին։ Եվ օրինակ եմ դալիս ցեզին։ Եվ որ 7 նոդարը հայուհի մը գսիրահարվի։ Գլենդեր քոլեջ գերտա եւ հայերեն դասեր գառնե կամ հագարագը 7 նոդար աղջիկը եւ որ հայ դղամարդուն գսիրարվի որ չներվիկ այստեղ դղակները չներվին քանի արդյես վերջերս դղակները շատ սկացողական իրավիճակի մեջ կներվին որ ամեն ինչը գիներուն իրավունք եմ դալիս սովորում է այսինքն եւ որ բանջ կգա գադարում է իսկ մեր երեխաները լոս անջելեսի մեջ 60 տարի է հայկական ամենօրյա վարժարանը Մեկ հատ հայ քրող 60 տարվա մեջ չէր ազատ դպրոցեն, որ ինքնուրույն ինքը ապրում է իբր հայ ստեղծագործող Վեբերը քրում, դարին 2 հատ քիրք է հրադարագում եւ Լոս Անջելեսի 450,000 հայերից մի անթե 20,000-ը քիրք է քննում, քանի որ Ամերիկայի մեջ նա մարդիկ քիրք չեն քննել գոր այլևս։ Բայց ցածանի գայվոր արևդուր է գտարում այսօր Ոյ մեկ հայկական վարժարանի ծնող կամ վարժարանի պատասխանատուներ, այդ 51%-ը, որ մեծամասնությունն են, հետաքրքրված չեն հայերեն լեզվով, այլ գիները կամ մայրերը հետաքրքրված են, որ արդու գանուխ երեխան դպրոց տանելու համար մազի որ մեկ կոմը ասան եղած է, դարտիչը որ մեկ ասան ուրած է, հակածը բայսակը եւ ինքնաշարժը ինչ տեսակ է Սեներ Հայաստանի մեջ հեղափոխություն եղավ մտածելագերբիա չէ Սպյուրքինը երբ պիտի գա չտեսներու հավաքածո Փարի Լույս Ձեր գարձիկը Ստեփան բարի երեկո Փարի Լույս Էլեգանտ բարիշապիտեն ա քեզ անհրաժեշտում Գառնիկն ա ճանաչում ես Այո Գառնիկ ինչպես ես Նյութի դարը դարձի քննդրում եմ քո առաջարկությունը ինչ կարծիք ես ինձ էլ ես ճանաչում իմ բիզնեսն էլ ինձ դա կարևորություն ա եթե այո կարծում եմ այո ուզենամ որ ես այդ ամենը ունենալ Որ մեկը Էդ գրքերը բանը որ ես ուշ միացակու այո
ես վերջում միատա, որ մեքենաների հետ կապունեցողները, վադիշավներ բան, այո, Կարնիկ, արդեն կուդեղը դաբահոված է մեջը, սիրելի Կարնիկ, կուդեղը դաբահոված է, քանի որ թուն թիգունք են նասինձի իմ ծրակիրներին, լատ զարգասայլին և իմ սովորական քիրքերու սեդը, ուրեմն այս տիվի մեջ ինքնաշարժներու մասին պամը չի գա, բայց սեպտեմբերի տիվը որ պիտի գա, արդեն քու լրիվ էջը մեջ ունես նվեր ինձ մեկ քեզի, թուն ինձի նվիրած ես, այժմ ես կրնամ քեզի նվիրել, և շնորհակալություն քու աջակցությանդ համար։ Ես եմ շնորհակալ և ցանկացած նորաձեռնությունների ընթացքում, Ստեփան, մարդ ես, կարող ես չեմ նայեմ քո հաղորդումը և այլ և այլ։ Եթե քո ծրագրերի մեջ նորություններ անում, էլ մի սպասի, որ ես զանգեմ, ժամերդ խլեմ, իմ հատիվը մասնակից եմ։ Արդեն ինչ-որ համագարկիչի մեջը բադրաստած է մեջերը, քու դվյալները արդեն հոտկան արդեն, և շատ-շատ շնորհակալություն, քեզի անակնկալ պիտնեի, բայց արդեն թուն ինձի ամուսնացիր։ Շատ-շատ շնորհակալություն, Կարնիկ, կանտեմենք խոսենք, շնորհակալություն, Փարի Լույս, իսկապես Կարնիկը Փարի Լույսի արժանի մարդ է, քանի ինքնուրույն մտածող է սերեներ, ինքնուրույն, գիտեք այդ ինչ ասել է հայ ժողովրդի համար, ինքնուրույն մտածենք, հավասիկ օրինակի համար այս շաբթվա վերջավորության Հայաստանի առաջին հանրապետության 100 ամյակը պիտի դոնենք, կեց է, գամի մակուր այրենով, հուրա, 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 բայ չէ որ այդ առաջին հանրապետության մեջի գայացած սխաներեն տաս չի սորվեցանք և 29 տարի այս նոր հանրապետությունը նույն սխաները կատարեց, մինչև որ երդասարտությունը, որ ինքնուրույն մտածող է, և աստուծո չի հավատար, որ աստված մի բան պիտի կատարե, այլ ինքը պետք է բանը կատարեր, ոտքի ելավ։ Արևտրական ծանոթությունները ամիջապես ետ կշարունակենք այսօրվա այս լույսը, և ժամն է հիմա, օրհնեցի, բահբանեցի ձեր թրամներով ձեր իրավունքը հայ ժողովուրդ, Փարի Լույս։ Վերջերս որոշ ընկերությունների կողմից անհիմն հայտարարություններ են արվում, որ իբր թե իրենց կացաներն էլ ոչնչով չեն տարբերվում Սալատ Մաստերից, քանզի արտադրվում են նույն գործարանում։ Իհարկե, լավագույնին նմանվելու և նրա հեղինակած առավելություններին մոտենալու ցանկությունը մեզ ընկալելի է, սակայն նաև ծիծաղելի, քանի որ նույն գործարանում արտադրվում են կացաներ տասնյակ ընկերությունների համար, և դա ամենևին էլ չի նշանակում, որ դրանք բոլորն էլ նույն որակն ունեն։ Ժամանակն է իմանալ ճշմարտությունը և լինել տեղեկացված։ Դեռևս 1946 թվականին հիմնադրված Սալատ Մաստեր ընկերության բարի համբավն աճում է։ Աճում է նաև իրենց առողջությամբ մտահոգ մեր գնորդների թիվը։ Պատճառը, Սալատ Մաստեր ընկերությունն աշխարհում առաջինն էր, որ շուկա բերեց ջերմակարգավորման համակարգը, տարանջատվող բռնակները, վիրաբուժական T-304 պողպատի կիրառումը կացաների արտադրության մեջ դեռևս 1950-ական թվականներից, ինչն ամենաբարձր որակն էր տվյալ ժամանակաշրջանի համար, այնուհետև կրկին առաջինն էր և միակը, ով շուկա ներմուծեց մինչ օրս չգերազանցված տիտանիում 316 վիրաբուժական պողպատը։ Սակայն ամեն ինչ հերթով։ Հիմա եկեք միասին տեսնենք 3 հիմնական կարևոր կետերում Սալատ Մաստերի և շուկայում գործող նմանատիպ ընկերությունների տարբերությունը, անդրադառնալով փաստերին, այլ ոչ թե գովազդային անհիմն տեքստերին։ Առաջին՝ հարմարավետություն և արդյունավետություն։ Ի տարբերություն այլ ընկերությունների կարծաների, Սալատ Մաստերը կազմված է մինչև 7 շերտից, ինչի շնորհիվ այն առավել ջերմահաղորդիչ է, զգալիորեն բարձրացնում է արդյունավետությունն ու խնայողությունը։ Կափարիչի հատուկ կառուցվածքը թույլ կտա ձեզ խոհանոցում տեղ խնայել և հարկ եղած դեպքում կափարիչով հանդերձ նաև կախել։ Երկրորդ՝ ջերմակարգավորման համակարգը, ոչ թե սուլիչ, որն ազդանշանում է միայն եռալուց հետո, որակազրկելով սնունդը, այլ յուրահատուկ ճշգրիտ հաշվարկով պատրաստված փական, որն ազդանշանում է Ֆարենհեյթի ճիշտ 187 աստիճանի ժամանակ, կերակուրը չհասցնելով եռման ջերմաստիճանի, պահպանելով վիտամիններն ու միներալները։ Երրորդ՝ մետաղի որակը,
ոչ թե T-304, այլ տիտանիում 316 վիրաբուժական կողպատ, որը 20 անգամ ավելի կորոզիակայուն է, ինչի շնորհիվ նաև զերծ կպահի մետաղի և կերակրի քիմիական փոխազդեցություններից հիմնովին, այլ ոչ թե մասամբ։ Ի վերջո, մինչդեռ որակային տարբերությունը կազմում է 2000%, գնային տարբերությունը ընդամենը 2-12% է։ Սա փաստ է, այլ ոչ թե գովազդային տեքստ։ Այժմ դուք տեղեկացված եք, դուք և ձեր ընտանիքն արժանի եք լավագույնին, դուք արժանի եք Սալադ Մաստերին։ Սեներ քինի ֆեստ, հազարավոր մարդիկ ինձ գտի, դե ես 100 հոգի գուզեմ, որ ներկա գտնվիք։ Կալդարիներ փորվին դարբեր դիլան։ Ես ուզում եմ խելացի հայը մասնակցի ներկա գտնվի։ Իսկ հարաչիգային այդ չդես հայերուն համար մի անգույն չուրբի դրամատրեմ իրենց, մի անթե Եթե բիդի խապեմ, ճուրի մեջ քույն միտնեմ, եթե ցեմ քինի է, օրինակի համար, չէ՞։ Մենք հայերս ընդհանրապես կսիրենք խապվել։ Նրանք ովքեր դոմսերը գնան աբովել հիմա kinifest.com եւ տալով կամ զանգարելով ինձի վաղը օրվա ընթացքին, հավատացեք, յանքյանիդ մեջ ասանք բան չեք տեսած, որ հայկական ըմբելիներ ներգայացվին եւ Պարզապես, քանի որ մենք ալ իրավունք ունենք ուրիշների նման հբար դլալով մեր քինիներով։ Եվ ոչ թե գիտեք, աշխարհի ամենահին քինի գործարանը Հայաստանի է, վերջանանք այդ բոլորով։ Քանի որ նույն իրավիճակով աշխարհի ամենաառաջին դքեթ ժողովուրդը, որ քրիստոնյա դարձ, ներողություն, չէ։ Համեստ ժողովուրդը, որ մարդիկ շահագործեցին եւ սուրի ուժով իրենց քրիստոնյա դարձուցին, հայերը եղան, այդ մեղք, այդ միամիտ հայերը, այդ քյուղացի դադիկը եւ բաբիկը, որ ինքը իր քոյությունը գիտեր եւ հանգարձակի դրդատ թագավորի փանակը, զինվորները այդ բարթև Կիրքորի ղեկավարությամբ մեկ-մեկ քյուրեքյուր սահմանից սահման կացին եւ բարդացրեցին հային, որ քրիստոնյա դառնա, որ 1700 տարի հետո նույն ադդքիդությամբ հայը հբարդանա, որ մեկ օրվա մեջ ինքը քրիստոնյա դարձավ եւ աբասկային դարձավ։ Եվ այսօր Հայաստանի մեջ քաղաքական հեղափոխություն եղավ մոդիկ աբակային գրոնքի հեղափոխություն միլիկա, քանի նոր եւ դասարտությունը քիդե, որ Քրիստոնյա հավատքը միան հայերուն չէ եւ աբաստկային կորձունեության ամենաբարձրակույն, ասենք գսիրեք բաները ասեմ, բարձրակույն, քան իրենք է գսիրեն, ասենք բարձր դերերից խոսեն, դժբախտությունն է։ Հայը աստկային շարժում մնի, հայ լինելը, բայց աս մարդու խապելու կարողությունը, սուտ խոսելով, Օ՜, վստահ եմ, որ հիմա ցեզ մեկ հղի մնաց ինձ մի։ Քանի որ ես Աստուծո նոմ հայ եմ, չէ՞։ Աստվածը հայ է, մեկումը հղի գնամ բայել, ասենք բարձրապես իրեն աչկերում մեջ նայելով։ Եվ հետո հավատացիք այդ բոլորը դուք։ Փարի լույս։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Բիդի գարձիկ հայտնեք։ Այո։ Խնդրեմ, ձեր գարձիկը հայտնեցեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սերբան, ես հաղորդում եմ։ Այո։ Հերադեսիլի մի նայր, սիրելիս։ Չէ, ես հերադեսիլի ռասիս չգիտեմ չատ։ Հա, տելևիզիային մի նայր։ Լսի։ Ես իրավունք ունիմ մարդու ասելու,
բարի լույս, բայց ցուն իրավունքից ինձ ասել, լսի, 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 աբուշներուն են, ես աբուշ չեմ, անուշաթիվ չեմ, ադոր համար անչադեցի, երեք անգամ դեպես որ քեզի ասեմ, ցեր գարձիկը, բարի լույս, ցեր գարձիկը, բարի լույս, ինչպես եք, լավ, լավ, Գագոնա Թորոսյան, Ստեփան։ Բարև Գագո։ Ախոսումը շատ լավն է։ Ստեփան, ես մի հատ խնդրանք ունեմ քեզանից։ Այդ սուտասան Իրանը հայը որ զանգում, ասում մենք Պարսկաստան խաշին, ասում ենք կովի ոտ էինք, ասում ինչ ենք ասում, ասա Պարսկաստան չեք ասում, քալփա չէ։ Ես զարմանում եմ այդ մարդ ինչի է զանգում սուտ խոսում։ Էլ այսօր չդիմացա, չեմ ուզում հաղորդումդ խանգարեմ։ Ինչ որ է, ասինք առաջ, պարի, նայցեք, եղեք պարի, եղեք պարի և լուսավորեք աշխարը, Հիսուսն ադանք պանսանք չէ, բայց Հիսուսը պարի լույս չեր գնարսել, կանի որ ինքը հայերեն չեր գիտեր, պարի լույս, պարի լույս, ծեր գարձիկը, Ստեփան, այո, այո, դուք եք Ստեփան, ուրիշ մեկը չգա, ես եւ տուն ենք միայն։ Ա Ստեփան ջան։ Փարիլուս օքիս։ Կարաստասես բայցուն, էշը նուշից ինչով է տարբերվում։ Ինձ չի դա կգրեր այդ մեկը։ Սեներ, ասիգա իմ ծրակիրն է, ես կարող եմ ասեմ փարիլուս եւ միան փարիլուս։ Նրանք ովքեր չեն ուզում փարիլուս ասել, խնդրում եմ այս մոմենտին, այս վարկյանին, այս ռոբեին, ընդրությունների հազարավոր դվյալներ կան, հերադեսիլի վրա, համագարկիչի վրա, ձեր անգողինի մեջը, ձեր հարևանին դունը, գլենդել քաղաքի մեջ, հազարավոր անելիք, թիդելիք, լսելիք բաներ կան, ինձի մի թիդեք, ես չեմ ուզում աշխարի ամեն լավ հաղորդավարը լալ։ Ես ուզում եմ հայ ազգին պարզապես իբր ագանադիսի իրավիճակով ներգայացնեմ մի բան, որ թուգա զարքանակ եւ թուգա ըմբռնեք ճշմարտությունը, որ հայ ազգը, որ դարիներով քոյադևենք եւ ոչ թե Հայաստանը անկախություն ունեցավ, նայեցեք դքիդության չափանիշ, ումից անկախություն ունեցավ Հայաստանը, քաղաքական իրավիճակը փոխվեցավ, նույն հայը հայեն անկախություն չի գնար ունենալ սիրենել, դեսակ որ չապ, մակուր հայնով եսեմ, դեբիլ ասկենք, հայը գրնա անկախություն ունենալ Թուրքից, Օսմանցիից, հայը գրնա անկախություն ունենալ Ռուսից, հայը գրնա անկախություն ունենալ Իրանից կամ Բարսիգից, այն ժամանակ Բարսիգ էին, հայը անկախություն գունենա Արաբից, քանի Արոնգա մեր վրան իշխածեն, չէ, միսեք, մեր թակավորները Իսլամ չդարձան, Մահմեդական չդարձան, ուրեմն Նիկոլ Փաշինյանի գադարածը հեղափոխություն չէ, այլ պարզապես պետականության աշխատանքի ծևի փոփոխությունն է, ուրեմն սա է մեր ազգի դքիդության չափանիշներից է, բարի լույս, ծեր գարձիկը, բանը Սեփան, բարի լույս, բարի լույս, երկրորդ անգամ եմ զանգում Ներողանից եկ, բանի համար այդ պարոնի խոսքի համար, խնդիրը ես ինչ գիտեմ ընդեղ, միթե ապուշներ չինչ արվում, որ հայերեն չեն խոսում, իհարկե լիք պարսկերենին գործածում իրանց ընտանիքի մեջ, բայց ես իմ ընտանիքի մեջ այդպես են գործածում, ես այդպես եմ գործածի, հիմա դու եթե քելեփա չես գերի, ես ինչ գիտեմ, լիզու ինչ եմ անում, դու ինչ քելեփա չես լիզու, չլենում, ո՞ դու գլուխ լիզու, եղավ, շագացում, միտք սետա, որ այդ մեկերը Վնաս չունի այդպես ամտածում։ Վնաս չունի։ Ապուշներ կային։ Այո, Հիսուսը սա ներեցեք ամենին, չէ՞։
Հիսուսի հետ ես գործունեմ, եսի մենակ Մարկության հետ գործունեմ։ Հոյագապ, ադոր… Համար էլ շատ կարևորական ստե… Ադոր համար ես եսի պարի լույս եմ ասում։ Այո, այդ իսկ բաջարով ձեզի պարի լույս եմ մաղթում։ Չնագահարություն, պարի լույս։ Պարի լույս, ձեր գարձիկը։ Բարև Ստեփան ջան, հոգիս, ջանը բարսկերեն է։ Հոգիս ես է, պամը, հոգիս ես է, ասա։ Կարաս ինձ է ասես, մի կիլո էրկատնա ծանր, թե մի կիլո բամբակը, ում ասում եմ բամբակնա ծանր չեն հավատում։ Բայց չէ որ երկու նա հավասար են, իրարու մեկ կիլո են։ Անցիր առաջ։ Նույն գշիրքն է, մեկ մյուսի ծանր չէ, պարի լույս։ Պարի լույս ձեր գարձիկը։ Արտամյան, դուք եք, որոմ Արտամյան։ Այո, ես եմ։ Եվ դուք եք, չէ։ Այո։ Հա, ես եմ։ Նայցեք, այս անգամ ինչ անգամ կարողացաք մեկ անգամ են խոսիլ, շարունակեցեք։ Հա, շարունակում եմ, դու խելացի բաներ եք ասում, բայց ասողին ասման լսողելա պետք։ Էլ լսողներ կան, նայցեք դուք լսեցիք, մեկ անգամ են սկսաք խոսիլ։ Լսողներ չկան, որովհետև դեպիլ են։ Չէ, աչաբա, չէ, 51%-ը մակուր հայերենով դեպիլ են, 49%-ը ուշիմ մարդիկ են։ Այ ես միշտ չէ, ձեր ուշադրությունը նայում եմ, հերոսացիր չեմ, բայց դուք խելացի բաներ եք ասում, բայց անհասկացողները չեն հասկանում ձեր ասածը։ Այո, բարի լույս, շնորհակալություն։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Հալո, բարև ձեզ։ Բարև, ինչպես եք։ Ինչպես եք, լավ եք, ինչ եք լավ եք։ Բարև Ստեփան, դուք ասեցիք, որ հեղափոխություն չի, չէ, այդպես ասեք, Փաշինյանի արածը։ Բայց ում կարծիքը լրիվ ուրիշ է։ Սիրելիս, հեղափոխություն բարը։ Դուք պատկերացրու, որ դա իսկական հեղափոխություն է, ինչի համար, ես ու վարկյան ասեմ ու կարծիքը դուք ես ձերը ասեք։ Նայեք, ասա։ Հեղափոխություն եղավ, Նիկոլ Փաշինյանը դարավ օրինական այդ երկրում, օրինական ժողովրդի ընտրվածը։ Նրա ձայնը հիմա այնքան հենցեղ է, մանավանդ Ռուսաստանում։ Դուք տեսաք ինձ Պուտինը ընդունեց իրան, ինչպես Բելարուսի նախագահ ընդունեց իրան։ Դուք տեսաք, չէ՞։ Հա, բայց ինչ օգուտ ունի։ Վաղը է, որ նյութականի խնդիրը արդյոք պիտի գտնվին, պիտի ձրեն Պուտինին արդյոքը։ Սիրելիս, դուք քաղաքականություն չեք գիտեր գարձեք։ Բայց նայեցեք, իմ գետը ուրիշ է, իմ գետը ուրիշ է։ Հայաստանի անկախությունը երկու անգամ եղավ։ Մեկը եղավ բանեն Օսմանցիներից, մյուսը եղավ Սովետ Միությունից։ Անկախությունը ադ է, օդարը որ քեզի գիշխե։ Նայեք, դու Հայաստանում չես ապրել, Ստեփան։ Սովետ Միությունից եղավ ձեր կարծիքով, բոլորի կարծիքով, բայց այս տանի տարվա մեջ, տանի տարվա մեջ, նորից ծախման մեջ մնացու։ Սիրելիս, որովհետև ռուսը ինձ ձելադրում է ձեր Սարգսյանի անօրինական նստած մարդը, հեսի վրա, հեսավարում է ձեզի հայցիրան ձեր Մոսկվայի ու ծախում են, ինձ ձեզի է ձեկավարվում։ Եղավ, շնորհակալություն, սիրելիս։ Նյութը սադիկար չէր, շնորհակալություն։ Եղավ, բարի լույս, ուրեմն Հայաստանի անկախության օրը փոխեցեք սեպտեմբեր 21-ին, բերեք մայիսի 8-ը։ Չոտքի է, բաբշե պրոբլեմ չունենք, բայց դրամապանություն միջազգային չապանիշներով մտածելու հեղափոխություններ գլան, և որ օդարը քու վրատ իշխած գլա։ Եվ ոչ թե քո եղբայրը քո վրատ գիշխե օդարի միջամդության, ադիկա հեղափոխություն չէ, ադիկա ուժի փոփոխություն է։ Օրնեցի և բաբանեցի հայ ասկի դքիդությունը ծեր թրամով, արևդրական ձանցումներ։
Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ եւ բանիմաց։ Խաչ Լո Գրուպ ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը եւ իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ եւ նվիրումով կհետևեն ձեր գործին եւ լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Բանկրոպսի, ավտովթարներ, կտակի եւ ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության եւ խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի եւ գալիք առիթների համար։ Ուրիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաեւ բացօթյա պատիոն կենթանի երաժշտության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոարարների հատընտիր նմուշները։ Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը։ Հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ եւ համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank։ Հեռախոս 818-955-7777։ Սեներ, եթե հիմա ես ցեզեմ, որ քինի ֆեստին լիբանանեն արաբ երկիչ երկչուհիներ բիդիկան, իսկ անոնք լիբանանցի էշերի համար, իսկ օինագա համար Իստանբուլեն ջանցված թուրք երկիչ երկչուհիներ բիդիկան, անոնք թուրքասեր հայերի համար, իսկ եթե ասեմ Ռուսաստանին ամենահզոր բաները կանայք երկչուհիները բիդիկան, ամեն դավազելով գուկակ, ինչու՞ ո դարամոլություն։ Այստեղ իհարկե Փարմը ածել հերապողություն գոչեցյալը մայիսի 8-ը ավասիկ երկու հոգիներ, մեկը Նուբարը, իսկ մյուսը Լուսինեն, երկուքն դարբեր միջեցներով գրեցին իշխանապողություն։ Մակուր հայերեն Փար, իշխանապողություն։ Հերապողություն չէ, իշխանապողություն։ Սերժիկ իշխանիկ, որուն հետ ուներ ճիշիկ, միշիկ, փիշիկ, ներողություն չէ, սերժիկ, միշիկ, ճիշիկ, հիմա եկավ Նիկոլիկ, որուն հետ ունի փիշիկ, ներվեցակ, վաղը 3 տարի են, այո, ես լավատես եմ, Հայաստանի մեջ շատ բաներ պիտի փոխվի, բայց դուք համբերադար պիտի չլաք։ Այստեղ հարցում մը գա, երդասարտ մը գկրե Վահագն Անդրյան, Ստեպան, ինչու ես համարում, որ քրիստոնյությունը մեր թշնամին է, խնդրում եմ բարձապանի համարոտ։ Եվ իսկապես հետաքրական հարցում մն է, մորցեք մինչ հիմա ինչի մասին խոսեի, դարիներով ես ձեզի բացատրած եմ, քրիստոնյության հավատքի մեջ ազգային դվյալ գոյություն չունի։ Թուրք քրիստոնյան, քրիստոնյա է եւ թուրք քրիստոնյա չէ։ Ասկայինը քրիստոնյա է, որ գուկայրենք ասեմ մորցիր մամատ բաբատ, մեծ հայրիկը, մեծ մայրիկը, հայրիկը մայրիկը, քույրիկը եղբայրիկը, հետևիր ինձի։ Հային, որ գտարնա քրիստոնյա, նույնը ադեգսվի իրեն, մորցիր ամեն ինչը, հետևիր ինձի։ Ճապոնեն, եթե քրիստոնյա մը ելենե նույն իրավիճակով, թքած ունի իր ճապոնական մշակույթին, քանի որ Քրիստոս իրեն պիտի բահբանի, եւ ասի ավետարանի մեջ գրված է, չի գա ասկություն։ Միան աբուշներն են, որ դարյունագորեն իրենց եգամուտը ապահովելու համար կստեղծեն ասկային գրոնք հասկացողությունը, որ ինքը գրոնքը միջազգայնություն է։ Մակուր հայերենով ասեմ, ինտերնացիոնալիզմ քրիստոնեություն, նացիոնալիզմ հայ լինել։ Ինչպես կարող ես հայ լինես եւ ինտերնացիոնալիզմի հավատաս, որ քու դվյալներդ
ոչ մի արժեք չունեն, ամեն ինչը մի ցկես եւ հետեւիս այդ քաղաքարին։ Եվ որդուն այսօր Երևան ունիս, բայց գախյալ ես Երուսաղեմից։ Ինչու? Քանի արևդուրի կետրոնն է, քրիստոնյա հավատքի արևդուրի կետրոնն է։ Եթե այդ չափ զորավորենք, եւ եթե քրիստոնեությունը իսկական հայկական ասկային դվյալ է, խնդրում եմ Հայաստանի եկեղեցիները արևդուրի դեկ դարձուցեք։ Նվազագույնը սեներ ըստ հայկական սովորության Աստված իր ցերկը ասանք իջեցուց էջ միազինի դեղը եւ ցերկով տբավ եւ սա որ այստեղ գառուցե իմ դաջարը Եգրակունտի ամենահին եկեղեցին, չէ՞։ Հա, բայց 301-ը, բայց չէ՞ որ Երուսաղեմի մեջ Հիսուսը 300 տարի առաջ էր, ինչպես կմնա, ո՞ թերևս ամենաշատ երկար եկեղեցին որ գա։ Հա, բայց ինչու ամենի դեպի Երուսաղեմ, նույնիսկ յուրաքանչյուր գիրակի օր եկեղեցին մեջը բադարակի ընթացքին ձեր բարդքն եք տալիս Երուսաղեմի։ Իսկ եթե որ գմերնիկ այդ ժամանակ անորեն Երուսաղեմի անունը գտա, ինչ լավ որ այդտեղ Երևանի անունը չեք տա։ Բայց ձեր միտքի մեջը, քանի որ դուք քրիստոնյա ասկայիններ եք, ներնիկն էա Հայաստան պիտի թաղվիք։ Անստինկտ ձեր գործիքն ունի, ես իմ պատկամս էսի գուսամ գրծա բացադրել։ Միջազգայնություն, քրիստոնեություն, մահմեդականություն, հրեա տավանանքը, բուդդիզմը, հինդուիզմը, ասենք ամենը միջազգայնություններ են։ Իսկ հայ լինելը ասկային դվյալ է, որ չի գրնար սրանց մեջը ըլլալ։ Մակուր հայրենով ասեմ, էթնոսը, այդ հետանոսը, էթնոսը, որ Եգրակունտի ամենահինն է եւ այսօր դարձած է, ինչ դարձած է, գիտեք, աս բատկերը դուք պիտի չի ցրեք, բայց ես ասեմ ցեզի, հայ ժողովուրդը 21-րդ դարուն իհարկե գնմանի այդ ամեն օրվա կորց փնդրողը Հոմդիպոյի արչեվի մարդկանց նման հոդ ենք հասել, բայց գիտելիքներով լեցուն ենք, բայց եւ դասավորություն մը գա, որ գուզե գոր ինքզինքը ծերպազատվի այդ հիվանդությունից եւ ըլլա ինքնուրույն եւ գախյալ չլա այսօր ներնիսն է դրախ բիդերտաս Աստված քեզի միտ սпасե, ասանք միտի քրգե քեզի Աստված, ուշադիր եղեք, Աստված Մարիամին չտպած դղա ունեցավ, եթե քեզի քրգե դղա կամ աղջիկ, շատ բաներ կմնա բադահիլ, քանի այդ մարդը շատ կարողություններ ու դեր է, շատ ժամանակ չի մնաց, բարձրապես հագիր ծևով ծեր գարձիկը։ Այո, Ստեփան։ Այո։ Մերն է Պաուլուս։ Պաուլուս, ինչպես է Սամուել։ Լավ, շուագալ եմ։ Ստեփան, վերջերս թերթերում մեջ ողոված է հայ դախարարներու ամոնները եւ իրենց դախարարությունները։ Հհհ։ Օրինակ, էներգետիկայի դախարար, կամ ֆինանսներու դախարար, ինչ կնշանակե։ Եվ ճշմարտապար, այնտեղ հայ խմբակիցներ են ասում, տերտերը ռադարագողները, ինչ կնշանակի, եթե որ իրենք ալ նույն սխալը կգործեն։ Քանի որ անքիդագից են, քիդակցություն չունին, եւ մեկ հիվանդություն մը գա, որ հայաստանցիներու կովը ասիգա ամենամեծ հիվանդությունն է, չեմ քիդեր, չեն քիդեր։ Հերակրականը ասելնա, չեմ քիդեր, չեն քիդեր։ Հայաստանցին եթե հարցնես, որ ատոմական ռումբը ինչպես կստեղծվի, Ցեմը գտնա քեզի կփածարվի, բայց իրքի ցածը որ գապ չունի ատոմական ռումբին հետ։ Եվ երբեք չընդունիր ատոմական ռումբի վրա աշխատող մարդու քիդելիկը իրեն փոխանցվի։ Հոսե հիմնականը, ադոր համար նորեն մեկը ուզում է Forestlon երթա Facebook-ի վրա գրած է, մամայիս ուզում է անի։ Սիրելիս, Forestlon թող երթա այդ ով որ է Արամ Աբրամյան, քնա Forestlon, հիմա գզանգեմ թուրերը կփանան հոտոյերտան, Սեմ ասխոս քեզի չէր։ Ստեփան հասկացա, բայց ֆինանսներու նախարար ինչ ցել է, բանի նախարար, ինչեր։ Հիմա գշտկեն գոր իրենք։ Այո, գշտկեն գոր։ Էլեկտրագանության նախարար, չէ՞։ Էլեկտրագանություն բարը եկած է էլեկտրիկ բարից։ Քանի որ մեր ասկը դժբախտաբար գհավադա, որ ինքը հզոր լեզուի դեր չէ, ադոր համար ստեղծած է օդար բարեր։ Բայց եթե երթանք,
ոչ թե մեսրոպ մաշտոց, այլ երթանք 8000 տարի առաջ Եգրաքունթի Կիդելիկներու Փանալին հայերեն լեզուն եղած է։ Սեմ ժամանակ չիգա 32 վարյան մնաց։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Բարի լույս։ Սիրելիներ, նրանք ովքեր չեն հասկանում ինչ եմ ասում ես, ահա ասիկ արևելա հայերենով ցեզի ասում եմ։ Հայաստանցին չի գիտեմ, չի գիտի Փարի լույս։ Աբուշի մեգը միդիա լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, Փարի լույս։